Տեառնընդառաջի տոնին, փետրվարի 13-ին, ժամը 12:00-ին, վահանավանք վանական համալիրում տեղի կունենա նորապսակների օգնության կարգ։ Ժամը 12:30-ին, հյուրասիրություն և շուրջպար վանքի հարակից տարածքում։ Ժամը 16:30-ին, նորապսակների օգնության կարգը տեղի կունենա կապանի Սուրբ Մեսրոպ Մաշտոց եկեղեցում։ Ժամը 17:00-ին, եկեղեցու բակում խարույկի շուրջ, կիթառի նվագակցությամբ կհնչեն հայկական սիրված երգեր։ Հաջորդ օրը, փետրվարի 14-ին, ժամը 11:00-ին, կապանի Սուրբ Մեսրոպ Մաշտոց եկեղեցում կմատուցվի պատարագ։ Սիրով սպասում ենք ձեզ։